Երգիչ-երգահան բազմաթիվ փոփ երգերի հեղինակ Ռիչարդ Մադլենյանը չի բացառում, որ փողոց դուրս եկածների մեջ շատ հայրենասեր մարդիկ կան, որոնց համար Արցախի հարցը իսկապես ցավ է, սակայն պարագլուխը, որն ուղղորդում է ու ղեկավարում է այդ անձանց, անչափ վտանգավոր է։ Յուրաքանչյուրն ունի ազատ կամ ահարտայտվելու հավաքների մասնակցելու իրավունք, սակայն այսօր փողոցում են մարդիկ, որոնց սկզբունքներն ինձ համար անընդունելի են։ Պարագլուխներն այն մարդիկ են, որոնք 30 տարի զբաղված են եղել երկիրը քաղաքակիրթ աշխարհից անջատելով, ղեկավարելով թայֆաբազությամբ և գողական արժեհամակարգով, նկատել է Մադլենյանը։ Նրա դիտարկմամբ, այն, որ մենք 2018 թվականի հեղափոխությունից հետո արդեն ժողովրդավարական երկրում ենք ապրում, փաստ է, և այն, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ունի իրավունք իր մտահոգությունները հատնելու, անժխտելի է։ Ըստ նրա, փողոց դուրս գալու ճանապարհով փորձ է արվում վերադարձնել տարիներ շարունակ մեր երկրում եղած վախի մթնոլորտը։ Գալիս են հեղափոխություն անելու, թող այնպիսի ուժեր կան, որոնք կապացուցեն, որ այս կառավարությունից ավելի լավ գործ կանեն։ Միայն ոչ պրոռուսական, խնդրում եմ, արդեն զզվել ենք, էլ չենք ուզում։ Մենք պետք է շատ խոհեմ գտնվենք։ Անդրադառնալով օրեր շարունակ ընդդիմադիրների կողմից հայրենիքի փրկության, հանուն Արցախի և այլ թեզերի արծածմանը Ռիչարդ Մադլենյանը շեշտում է. «Մենք պիտի մի բան լավ հասկանանք. Ղարաբաղը 30 տարի մեզ մոտ էր, ինչ արեցինք Ղարաբաղի համար»։ Բացի նրանից, որ Արցախին ու բանակին փառապանց երգեր նվիրեցին, իսկ իրականում ոչինչ չարեցինք այն հզորացնելու համար։ Երգում են բանակի մասին, սակայն սատարում մարդկանց, շատ լավ իմանալով, որ այդ մարդիկ տարիներ շարունակ բանակը քոքից թալանել տարել են։ Մադլենյանը նաև նկատում է, եթե մարդկանց այսօր ծեծում են Facebook-ում կամ այլտեղ համակարծիք չլինելու համար, ինչպես կարելի է գնալ այդ մարդկանց հետևից։ Այլ կարծիք հայտնելու համար մարդ ծեծելով երբեք չեն կարողանա հեղափոխության հասնել։ Այսօր փողոցում կատարվողը փաստում է, որ մեր երկրում ժողովրդավարությունը հաղթել է, ասում է երգահանը, օրինակ բերելով, որ վարչապետի կողքին կանգնած նրան հայհոյում են և դրա համար չեն ծեծվում։ Ես զարմացած էի, երբ այդ կադրերն էի նայում։ Դրանից հետո շատ բան փոխվեց ինձ մոտ։ Ժամանակի ընթացքում ես այդ անձի վարչապետի մոտ այնպիսի որակման հականիշներ բացահայտեցի, որոնք ինձ թույլ են տալիս ասելու, որ կա գիտակցություն և խոր կշռադատվածություն։ Վարչապետը հարցերին փորձում է պատասխանել օրենքի ուժով, այլ ոչ թե տղայական կամ թայֆայական մտածողության ձևերով, որը միայն հին ռեժիմի արժեհամակարգի մեջ էր, կարծել է Ռիչարդ Մադլենյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։